Այնքան կուզենայի մոտենալ, գրկել քեզ, ասել մի լացի, որ ես քեզ սիրում եմ, որ դու իմ տան թակուհին ես, իմ օջախի զարդն ես, որ ինչ էլ որ լինի, ես քո հայրն եմ։ Երբեք ես քեզ չեմ ընդունելու, ես Խոսրովին եմ սիրում, ու ես երեխեն, պիտի ծնվի ու մեծանա Խոսրովի տանը, հասկացար։ Ես չէի ուզանա, որ Խոսրովը այն թեմայի մասին իմանար։ Դա այն տղայի հետ կապված, պետք չէ էլի։ Ուզում եմ, որ այդ աղջիկը քոնը լինի։ Ուզում եմ այդ ամեն ինչը կատարվի Խոսրովի աչքի առաջ։ Չեմ ուզում սատի սիլի բիլի անես, ուզում ամեն ինչ լինի լուրջ։ Ունենց, որ այդ Խոսրովը ամեն ինչից տեղյակ լինի, ամեն ինչ տեսնի իր աչքով։ Վայ, կներեք, Աշխեն, ո՞նց ես այդ թեմայից հետո։ Ինչ թեմա։